ոչն զեր լեոստատիտողներ յեթերում ազատ շփումն է։ Դե ինչ հասկանում եք, որ այսօր հավર્թումա հավարտման շրջանակներում կփորձենք խոսել միայն ու միայն հիմնականում շուշի եւ ընդհանրապես Գորիս Ստեփանակերտ ճանապարհի փակլինելու մասին, որովհետեւ հասկանում ենք էս ամենին չի հեռահար պլանները եւ որքան ցավալի են դրանք լինելու, բայց պետք է նաեւ շփվելով հասկանանք մենք որպես հայ մարդիկ, որպես քաղաքացիներ, ի՞նչ անրաժեշտ քայլեր կա, որ ցանկացած պարագայում պետք է մենք առանց հաշվի առնելու թե դա ով է ասում, որտեղից է ասվում, ով է կազմակերպում եւ այլն, որովհետեւ մենք ինքներս ազգովի պետք է լինենք կազմակերպված Ուրեմն նախ եւ առաջ բնականաբար ամ, արդ գործնախարարությունները դիվանագիտական ոչ պլատֆորմա աշխատում է այս ուղությամբ ամենաբարձր դարձյալ ինֆորմացիոն ծիրույթնա, որը հնարավոր չի անջատել։ Հնարավոր չէ, որովհետեւ մենք այդեղ նույնպես գործներու շատ բաներ կունենում, իսկ ադրբեջանցիներն էլ այդ ծիրույթում կառողանում են ըը active գործել, իրենք վաղուց ունեն այդ բաժինները, որտեղ կրթում ու դասերակում են մարկած ինֆորմացիոն ժամանակակից ըստ ծածկում կրվելու համար, իսկ Հայաստանում միայն նոր է ձևավորվել դա, որովհետև հարկ չի համարվել քայլել ժամանակին համահունչ երկար տարիներ։ Ես ուրերը իրենց առնով կկոճեմ ամենևին այսօր ցանկություն ճունեմ ինչ որ ընդիմադիր կոճվող ուժերին ուժերի հասցեին բաներ ասել այսօր դրա որը չի բայց ամեն դեպքում ուզենք թե չուզենք այդ վարած քաղաքականության զորնենք որովհետև պատառա հետևանկային կապեր գոյություն ունեն ու պատառա հետևանքը հետևում թողած մի 20-25 տարի անգործություննա կամ ջկիտամ սնապառությունը կամ ինչպես կուզեք կոչեք դերը ամեն դեպքում մենք որպես քաղաքացիներ պետքա շատ աշումադի լինենք եւ այս շրջանում գոն է շրջանում վերջապես հասկանանք որ պետք է օկտվենք միայն պաշտոնական աղբյուրներից պաշտոնական աղբյուրներից եւ թույլ չտալ որ մեզ մանիպուլացնեն մեզնով դրամատրություններ փոխեն եւ այլն ուրեմն տեսեք ես գիտեմ որ ան պատերազմից հետո շատ մեր հայերենակիցներ, շատ քաղաքացիներ մտահոգություն են հայտնում, ինքնուք միջով նյարթայինանում են, նեղվում են, նեղանում են Արցախցիների, Արցախում ապրող մեր հայերի բավածկից կապված geopolitik հարցերի հետ, ոնկոնկրետ խոսքը չափազանց Ռուսաստանը նավերվածություն նա բայց ու ամենա տարբեր հայտարարություններ եմ տեսնում տեսնում եմ նաև ինձ շատ մտերիմ մարդկանց ժողանակներում տեսնում եմ այլ դիտույթներում թե Ա այդ է գնացեք հիմա սպասիբարասի ասեք այես այեն ուրեմն ես երեք ստիպված եմ եղել մի հարապարակում անել հիմա կկարթամ այնտեղ megenabanut'uner կան megenabanut'unerում էլ փորձել եմ ասելիքս ճիշտ եղածնել ու այն դրա այդ թեմայից սկսենք խնդրում եմ են, բոլոր ընկերներիս ու խոհեմ քաղաքացիներին արցախի ու արցախցիների հետ կապված նեղացկոտ արտահայտություններ ու вороժ խունտաների ժամանակին կազմակերպած ակցիաներ մեջբերելուց ձերծ մնան հասկանում եմ բոլորիդ բայց նաև հասկանանք որ այս պահին դա վնասում է համահայկական տրամադրություններին ու կարող է վնասակար հետևանքներ առաջացնել անկախ ամեն անձի գործունեությունից արցախը ելել է կաուլինելույ է հայկական Արցախը ամեն հայ հայրենիքն է եւ ես վստահ եմ որ ցանկացած պարագայով մենք սա դիտակցելով պատրաստենք մեր եղբայրների անվտանգության եւ վիրավորքի համար Թեւութի կունկլինել ու, ու միասնաբար պայքար մղել մեր ճշնամին մեր միասնակցությունից սողակես արցափում է եւ ես մեկ անգամ խնդրում ու աղաչում եմ մի տրվեք այնպիսի զգացմունքների որոնք կարող են մեզ վնասել դա նույնպես շատ դեպքերում հաշվարկվում է ճշնամու կողմից եւ օկնում ռազմավարություն մշակելու հարցում։ Ու այստեղ շատ անկերներ կամ բայց իրանք ինչ էինesպես առնում, բայց իրանք ուրեմն հարգելներս ասեմ ձեզ, և, եթե մարտիկ կա որ իրենց համար դեռ բարձ չի։ Արցախում եթե մեզmod Հայաստանի Հանրապետության տարածքում գոնե կարող են գտնել որոշակի ալիքներ, որտեղ որ հեռուստаալիքների մասին է խոսքը կամ կայքերի մասն է խոսքը որտեղ որ փորձում որ, են ճիշտ ասել ճիշտ ներկայացնել պաշտոնականը ասել հավատացեք արցախում շատ ավելի բարդ է դա Ու շատ քաղաքացիներ ողակի շվարաց են ու շատերի վրա ազդումա ժամանակի հետ այն ամեն ինչը ինչ տեղի ա ունենում, հասկանում եք։ Ու ես բնավ հակված չեմ այնտեղ ապրող հայտյանը այս պարագայում քննադատելու քնարկել։ Այո, ես կարող եմ քննադատել թե իշխանություններին այնտեղ, թե ազգային ժողովի որոշ թափթփուկների ամենատարբեր այլասերված արտահայտությունների համար բայց ես չեմ կարող քննա դատել իմ հայրենակիցներին, սա բացառում է, սա չի կարելի, չի ստացվում։ Էդպես սխալն ու վերջ։ Հասկանում եք։ Եկեք միասին գնանք Արցախում ապրենք։ Եկեք միասին գնանք Արցախում ապրենք ու տեսնենք ինչի կտեսնենք ինչի մասին է խոսքը։ Ու այսօր այո, ու՞մ համառակ գախնիկ որ ամեն ինչ պետք է անենք, որ Արցախում ապրի Արցախին, Արցախում ապրի հայը, ընդ առապես, առ հասարակ։ Սրան դետալները ու՞մ է Այօվ ճի ընկալում ինչի մասին, ա, ես սիրով կասեմ կմեկնաբանեմ։ կա Ուղագի չի ցանկանա, որ հանրային տիրույթում դա լինի։ Որովհետև շատ-շատ դեպքերում գիտեք, և, թե ես թե իմ հաղորդումը նույնպես գտնվում են թշնամիների այն ուշադրության կենտրոնում։ Հասկանում եք։ Եկեք եկ, եկ, շատ չու մահրամասնենք, բայց խնդրում ենք ձեզ երբեմն են, ուղագի վստահել արկաβολ։ Եվ այո, այն մեր որ ջանկերը եթե դնում ենք ու հնարավորինս մեծ օգնություններ են կուղարկում Արցախ, դա հստակ ռազմավարություն է ընդադրում։ Մենք այնտեղ պետք է ապրեն արցախցիներ։ Ցավոք սրտի, ցավոք սրտի, այո, ընդմունտությունը վերջին շրջանում ամեն ինչ անում է, որպէսի բาวարարի ադրբեջանցի ժողովրդի ախորժակը, որովհետեւ իրենք ընդամենը կարող են արտահայտություն արանել որոնք որ ադրբեջանական լրատվական կայքերը վերցնում են մեկին մեկ տեղադրում են առանց փոփոխությունների առանց մոնտաժի տեղադրում են ու ասում են տեսեք հայաստանում ինչ են խոսում տեսեք հայաստանում այն այնտեղ նստած են ժողովուրդը այնտեղ նստած շատել գիտի թե այս մեկնովա այն մեկնովա գրածա որ աջակմամորա գրածա որ նախարարը ա եղել գրածա որ քաղաքական կամ չգիտես ինչա վերջացավ ու է Armenian-ը սրաշուրջել հենց ամա խնվում են։ Գիտեք որ պատրաստից հետո շատ էլ հնարավոր է որպեսի ադրբեջանցիների մոտ բողոքները ձևավորվեն եւ այլն, առավել եւս որ դա, դա կլիներ ամբողջովին արդարացի Ալիևյան ռեժիմի հետ կապված բայց այստեղ այնքան ամեն ինչ դուք գիտեք ինչ իշխանության դեմ էին անում ոչ անում են այդքան խանխելու համար դա ես այդպես միայն կարող եմ ասել որովհետեւ եթե այդպիսի քաղաքական գործիշ օվ չի անկալում չի մբռնում Քաղաքական հերրատեսությունը, դա ուրեմն դիտավորյալ աշխատանքա վերջացավ։ Հիմա շատ մարդիկ ասում են, բայց ինչ էին գնացել պատրաստից հետո սպասիբա ռասիի ասում։ Կամ ինչ էին դուրս եկել 45-50 հազար հոգով, ճիգիտես բողոքի ակցիա անում, բայց հիմա ինչի դուր ժողովուրդ ջան, ասենք մեր տանը նստած, մենք կարող ենք շատ բաներ ասել։ Հավատացեք, այնտեղ շատ ավելի բարթ է այդ բանը իրավիճակը հենց ինֆորմացիոն բլոկում հենց ինֆորմացիայից էլ սկսվում է մարտու տրամադրությունները, մարտու մտքերը, որոշակի ուղղությամբ։ Ու այս պայներ շատ ակտիվ, կոնկրետ թուրքերը, կոնկրետ թուրքեր, կոնկրետ արցախցիների կայքերով աշխատում են Երես Բաքվում նստած, չգիտեմ, Պակիստանում նստած, Ամերիկայում նստած աշխատում են հայության արդերի վրա, աշխատում են ազդել հնարավորինս ներ քաղաքական իրավիճակների վրա եւ այլն։ Տարածում են, են ամենաստոր ապատեգակտվություններ, ապատեգեկատվությունը մենակեն չէ, որ ասացին օրինակ էս բաժակը ջրով լիկնա գնաց ենք ցույց տվինք որ չէ դա տարկեր ու ասենք տեսակ որ ոչ դա չի មាន ապատրեկ հատվածությունը այնպես այնտեղ այնպեսի մանիպուլյացիաներ կան որ չէ կըլ պատկասствен ոնց կարող են մարդկանց իրար դեմ անել եթե աշխարհը կարողացավ այսօր ռուս-ուկրաինական պատրամ սկսել որը որ նրանց հայրերի մտքով ինչ-իճեր ինչ, ինչ անցնի եթե ժամանակին ես հիշում եմ падգամավորներ էլ կային ռուսաստանից որ ասում էին դրա մասին բոլորը ծիծաղում էին ցնդել է կես ինչ է խոսում Հավատացած եղեք, հային հայդեմ հանողներ կլինեն։ Էնըլ էս իրավիճակում։ Եվ ընդհանրապեսի զուրջեր այդքան ատելությունը, որ պատերազմից հետո porzume էին լծնեին էս երկրում։ Եվ մեզ ընդամենը հարկավոր է կողնորոշվել։ Հարկավոր է ճիշտ կողնորոշվել, ում ենք լսում։ Դուրս են եկել, թող դուրս գային, ոչինչ։ Ու ասել եմ սպասիբա, ասել լավ, մեր քարտիկա ասացինք, բայց դուք չգիտեք, որ դա Արցախի ժողովուրդը չի։ Այնտեղ էլ չեն որոշակի խմբավորումներ, այնտեղ էլ կան քաղաքական ուժեր, ովքեր որ մի 20-30 հոգի կարողանում են հենց ամեն թեմայի համար հավակել ու գնալ չգիտես ինչ անել։ Իս դրա համար դատ չի հասնում, այնպես որ չեն կարող ձերբակալել։ Այսինքն թե ու ոնց պետքա ձերբակալել, ովքեր են գործակալներ ընդդեմ Հայաստանի աշխատող, ընդդեմ Արցախի աշխատող։ Դա տեխական աշխատանքա։ Եմ նույն 44 օրյա պատերազմը հետaknող հանձնաժողովը, որ 6 ամիս էլ է խնդրում 1 տարի աշխատելուց հետո 6 ամիս էլ է խնդրում որպեսի շարունակի աշխատել, որովհետև դեռելի դետալներ կան, ի զուր չի, պատկերածը դա առրելի աշխատանքա։ Ուրեմն տեսեք ինչա տեղի ունենում։ 20 թվականին Ադրբեջանը հարձակվեց Հայաստան Արցախի եւ Հայաստանի վրա, պատերազմը սկսեց Մե այն նրա ամը որտեսա որ թե Հայաստանը թե Արցախը ունեն միտում զարգանալու ու թռիչքաձև զարգանալու թռիչքաձև զարգանալու եւ ուժեղանալու որ հետո չի կարողանալու էլ հետներս խոսի բնականաբար հարցակվեց որովհետեւ շատ լավ գիտեր թե մինչեւ այդ պահը մեր բանակը ընդհանրապես մեր ներքահաղակական իրավիճակը ինչպիսին էր Մի անգամ է հարցակվեց։ Հիմա տեսնում ա դարձյալ որ էլի մենք շատ արագ փորձում ենք վերականգնվենք ու էլի մեծ խնդիր կլինի իր համար ուժը Հայաստանի հետ կրվելը, նա փորձում ա այսպիսի կապիկություններ անել։ Հիմա էլ, էլ էկո էկոլոգների, չգիտես ինչի անվտակ, այն էլ ոնց ալինում հայերեն հայերեն վարժ խոսացող էկոլոգ դե իհարկե Արցախում շան ոթի հետ գնում, է Ադրբեջանում շան ոթի հետ գնում ա, բա ոնց։ Մենք բոլորս ենք չէ հասկանում որ սրանք Բաքվից ուղարկած են սրանք կոնկրետ face-ը բան են ԱԳԲ-ի շնիկներն են իրancs Ուղագյուսը էստեղ տարբերություն կա չգիտես իրանք իրancs երկրի օկտենան աշխատում իսկ մերոն ո кайերկրների որովհետև այդ համակարգենն էլա մռած համակարգ եղել էսքան բան Եկել հայերեն հստակ կանգնած խոսում է հայերեն մակուրա հասմենտ է ինքը Հայաստանում է մեծացել։ Лаավ, Հայաստանում է մեծացել, գնացել Բաքու, ինչ-ից էկոլոգա դառձել, հիմա եկել է, բան է, Լաչինի, Միջանսկի միջավայրն է, էկոհամակարքն է, ուսում-ուսումնասեր։ Բնականաբար ոչ, սա բոլորը ասեն հասկանում, բայց հասկանալը մի բան է, փաստեր ունենալը մեկ այլ բան, եւ այո, արդեն փաստերն են կան, ամերիկաներ կան։ Վստահում որ էտ հաստերը համապատասխան միջազգային ազատաներում կքննվեն ու հստակ գնահատականներ կանչեն։ Ուղղակի այստեղ պետք են կառավարությունները, իշխանությունները, թե՛ Մեր, թե՛ Արցախյան լինեն ավելի նախաձեռնող, ավելի տեմպով, բայց այս параգայում էլ միշտ հարկավորալ լինում նաև հանրության ու ժողովրդի համախմբվածությունը։ Չնայած որ ցավոք սրտի արդեն կան որոշակի ամբարոյական երևույթներ, ովքեր համացանցում տեղադրում են ամենալգտի արտահայտությունները։ Եթե կուզեք օրինակ ^{*}-ը, մեկը գա բոլորի քաչայից չեմ ուզում, յետերը պխտորեմ նրա անունը այստեղ, հընչեստելով գրելա՝ «Ախին շلافկա լիներ, որ մի հատ Երևանին խփեն այդ զոմբիների տներին»։ Այո, մեկն էլ տակ գրելա՝ «Հա, հենց զոմբիների տներին, չէ՞» դուք դուքそれց մակարդակին նայեք,それցそれց վիճակին նայեք ինչից են խոսում։ Ուそれց կան մեր հասարակության մեջ։ Ու այստեղ է որ նույն ԱԱԾ-ին էլ էլի կոչ կանեմ նամակ պարագաներում խիստ լինելու զգոն լինել։ Դե գնացեք ժխեր հայր, ուրեմն ես ձեզ ասեմ,それ նոման մտածողներին ասեմ, այ հենց այդ այս ժողովուրդը այններ մարդը ով որ իսկապես հայնասերությունից դրթված եղել է 44 օրյա պատերազմում, այնտեղ զենք կանց։ Նրանք բոլորն էլ գիտեն պատերազմը ինչպես ու ինչի մասին էլ ու հստակ կողնորոշված են իրենց քաղաքական դաշտում։ Եթե բանը հասնումա դրան, չնայած որ երբեմն այո նրանք էլ ունեն իրենց դժգոհությունները։ Հիմա որ այստեղ Այնտեղից թուրքնան ներսից դուեք դուեք ճեղքումներ բան անում իրականացնում այն հայրենիք թշվառներ ի՞նչ է կակնկալում ի՞նչ է կակնկալում Ես 2 տարիա 2 տարի 2 տարի ասում եմ ասում եմ եկեք քանի ընդհանրապես մենք Ա, սիրում ենք, չէ՞ գլուխ գովալ patriotism-ը մեզ համախմբում է։ Իսկ կարող ենք խաղաղությունը մեզ համախմբել, երբ որ խաղաղությունը մեզ կհամախմբի մի օր։ Հավատացեք, դժվար էլ patriotism-ը լինի։ Եթե մենք կարողանանք խաղաղ ժամանակ համախմբված լինել։ Patriotism-ը բոլորին էլ համախմբում է, մենք ոչ առաջինն ենք այս աշխարհում երկրագնդի վրա ոչ էլ վերջինը։ Ո՞նքեր կմեծ չբավարարենք ինչ որ ֆանտաստիկ երևակայական չգիտես ինչերով։ Դուրս եկել Արայի Խարությունյանը, կոչով ահդես գαλλից։ Հաշվառնելով Արցախի շրջափակումը, որը բերելու է հումանիտար աղետի օգտագործել բոլոր հնարավորությունը, Սպորտكومի վՀՀ-ում խաղակցաներով միջազգային կառույցները ոդքի կանգնեցնելու հաստատ հաղթարարելու ենք նաև այս ցաներ փուլը Արցախի նախագահի կողմից։ Կարող եք նայել համացում կա։ Խոսքը մեր հայրենակիցների ու մեր Արցախ հայրենիքի մասնաթիվ վերջ էլ այդպես չի։ Թե դե Քոչարյան Ռոբերտը կարողացավ բոլոր այդ ռեսուրսներով, բոլորինս իր ռեսուրսներով, այդ ցունկ կայքերով համոզել, որ Արցախը Հայաստանի եւ վերջ արտահայտությունը, վատ արտահայտությունն է եւ օտարեց մեզնից Արցախը։ եւ այո, ես միանում եմ այս կոչին եւ խնդրում եմ Սփյուռքոմ ապրող մեր հայրենակիցներին, խնդրում եմ ձեզ միասնական եղեք այս պարագայում։ Խնդրում ենք ձեզ նախաձեռնող եղեք։ Ես ես սուղակի վստահ եմ, իհարկե վստահ եմ, որ արա Աբրահամյանը ռուսաստանում չի անելու այս ժողովրդին կազմակերպի խաղակցիաներ, որովհետև բոլորս ենք շատ լավ գիտaxում, թե ինչ պետությունն մի է դա։ Բայց մյուս կողմից էլ ինչ որ խաղախ ժամանակ էստեղ է սկսում բզբզալ։ Հայց ժողովուրդ ջան, դուք ինքները зер зерка վերցնա, դրանք սա վերբովկա հեղած մարդիկ են։ ժոր Եվրոպայում Միացյալ Նահանգներում վստահ է մեր քաղաքացիները կկարողանան դա անել, մեր հայրենակիցները կկարողանան դա անել։ Իսկ գուցե 130-ամյա հիմա հարցած նրանց։ Գուցե այդ 130-ամյա կուսակցությունը օգտագործի 130-ամյա կապերը եւ ինչ որ բաներ անի։ Իհարկե առանց 5-ի մարաբար դուրս գալու ու ապելության խոսք հարոզելու։ Գես հասկանում եմ որ առանց դրա բարթա Բաց գուցե փորձեք, պարկեր սրբազան գուցե մի բան անեք Միացյալ Նահանգներում։ Մենից բաղված է կարավոթից երեկո հայության մեջ թույն ու տարախ սրսկելով, որովհետև բակվից է եղել հրամանը։ Բակվից են ասել այդպես վարվել ու պարակտել հայկական սփյուրը։ Դրա համար է քերկու տարի բոլորդ լծված այդ սփյուրը պարակտելով։ Ես աստվածաշունչը ընթերցելիս եմ, իմաստությամբ չէ կարողացել լծվել։ Եթե իհարկե ընթերցել եք։ Ես կարդացել եք նաև տողատակերը։ Խոսում են Արայքա Հարությունյան խոսում է, մեջբերում է անում, մեր իրավունքից եւ այլն։ Բայց ով ասում են, երբոր ասում են, են խոսքը իրավունքի մասին է։ Ինչ էք այստեղ բարբաջում երկու տարին մերակ բարբաջելով ինչ էիք բարբաջում։ Ինչ անոն ասեք դրեցիք կու կբծերեցիք։ Ես հասկանում եմ, ասում քաղաքական գործիչներին իշքան ասեք քննադատեք, բայց Արցախցի ժողովրդին ոչ։ Ի՞նչ կարելի։ Դա դա տշնամական դրսևորում է։ Դիմում ենք քաղաքակիրթ հանրությունը։ Իսկ մենք ինքներս քաղաքակիրթ հանրություն ենք։ Ոնց ենք կարծում, մենք կարող ենք մեզ համարել քաղաքակիրթ հանրություն։ Քաղաքակիրթ հանրությունը քաղաքակիրթ հանրության խոսքն է լսում։ իսկ Մենք մեր 2 տարի աշխարհին ցույց տվինք մեր քաղաքակրթությունը։ Մենք վստահ ենք Sahel-ը վստա անցնի։ Բայց եկեք քերքներից գլուխներից հավաքենք ու կարողանանք նման դեպքերում կամ խաղ խաղաղ ընթացքում եթե անգամ աթորակը ռիվեք անում, արեք աթորակը ռիվ առանց ատելության խոսք քարոզելու առանց ժողովրդին կպտնելու վիրավորելու որովհետև հարգեցած դեպքում այդ ժողովուրդն է գնալու զենքը վերցնել ձեռք կկանգնի ձեզանից ձե ոչ մեկին այնտեղ չենք տեսնելու ոչэл ձեր ակտիվիստներին ենք տեսնելու կարգ դա դարմել եթերում Վերադառնալով Արայք Հարությունյանի խոսքին հստակ ընդգծվում է որ ամեն ինչ անում են ճնշումներ են գործադրում որպեսի հայա թափվի Արցախը ու Դրա համար, որ պեսի չհայաթափվի Արցախը, Հայաստանից հնարավորինս շատ գումարներ են գնում, որ պեսի այնտեղ կյանքը լինի հնարավորինս մաչելի։ Ես չգիտեմ այնտեղ ոնց է օգտագործվում, որովհետև շատ կասկածներ են կան այլ ուղություներով։ Բայց դեռ դա է հարցը, չի, հարցը որտեղ է։ Այստեղ ազգային ժողովަށް գալիս ընտիմադիր կոչված ուժը կանգնում, ասում է, եթե մենակ փող ուղարկելով ուզում եք ասեք Արցախը, չգիտեսի, որտեղ նստոն վեր են գնում, որտեղ ելույթ են ունենում, ի՞նչ ֆորմատով ելույթ են ունենում, մի հատ քսիվ, այդ բառը պիտի ասեմ, քսիվ են ուղարկում Բաքու։ Մի հատ ներքան ուղարկում են։ Ի՞նչ, ինչ արտահայտությունով։ Հայաստանը լվացել է ձերքերը Արցախից։ Հայաստանը լվացել է ձերքերը Արցախից։ Հայաստանը լվացել է ձերքերը Արցախից։ Մեկ-մեկ էլ կայքեր կան։ Հայաստանը լվացել է ձերքերը Արցախից։ Ոսա ասում են այդ մարդիկ, որոնք որ ո, ո, բան են, որոնց որ կարելի է ադրբեջանական լրատվականում տեղադրել, ասում է հեսա էս մարդնա։ Այդ նույն 130 ամյա կուսակցության, չգիտեմ ինչն է աստ տարի երկիր կառավարած է ինչն է այն ինչն է ու ռեալ է որբեն youtube-ում են անճշտ են ադրբեջանցները ճշտելու։ Ոուսնը տեսեք Հայաստանում ասում են որ Հայաստանը ձերքերը լվացել է Արցախից ու ադրբեջանցի ժողովուրդը նստածել է վիզո։ Արա, այսինչ ուժեղն է մեր Ալիևը։ Այսինչ ուժեղն է, այսինչ ուժեղն է, համա խմբվում են Ալիևի շուրջը։ Հրանց այստեղ այստեղ արած արտահայտությունը ամրացնում ա Ադրբեջանի ժողովրդի ու իշխանության կապերն ու տրամադրությունները թույլա տալիս որ ակտիվ գործ են։ Ես չգիտեմ, այտենց արտահայտություն անելու համար դժվար թե հնարավոր լինի սրանց դատել, բայց սա իրենց դասիրակությունն է։ Իրենց պատկերացումն է քաղաքականության մասին, ինչ անենք։ Այսրանց մենք 20 տարի 10, 10000-ով 5000-ով ընտրել ենք՝ յուղ ու բրոնզով ընտրել ենք այս առանց։ Ձեռքերը Հայաստանը լվացել է Արցախից։ Ու այնպեսի վստահությամբ ընդաուսում ու համոզում։ Գարցես թե վաստակելիք գումարի չափերը փոխվում են հատուկ շեշտադրություններից մի յուրա հատուկ մրցակցության մեջ են կամ այն մեզ հիմար է այնտեղ մի արտահայտությունա գրում դիրույթում ադրբեջանցիները վերսում տարածում են տակնել մեկնաբանությունը ասումա այն մեկը գրում է ադրբեջանական բանակին հրամայված է հարցակվել որը չգիտեմ որտեղից այդ տեղիծությունը Բնականաբար ես ճնշումների ֆոնին 2 2 տեք զինված ուժերը համար 1-ի տակ են բնականաբար ինքը էլ բանը արդեն ասում է արդեն չէ՞ դա լարվածությունն է մցնում ժողովրդի մեջ այն միուստ էլ տակա կոմենտ է գրում միոքի չէ շատ են իրանք կոմենտ է գրում բա մերոնց էլ ասացա որ նահանջեն ինք այդ կոպեն կոմենտ գրողին ասեմ անասունի տեսակ մինչ সুիսկտած որտեղ է գերագույն գլխավոր հրամանատարը որով իհցե մեքենա ասել որ միծ մի ուղությամբ թույլ տվել որ նահանջեն դա ռազմական ռեկապարացիա դա ու միևնույն ժամանակ մեր զինվորները կրվել են մինչև վերջ ինչքան որ հնարավոր է աղել թե սարդներ այդ մի 20000 զոհ ավել էր ուզում ըլ ոչ բացատրես ցնաս մարդ գլուխ չի անում դու որտեղից սկսես որտեղ վերջացնես Դու գնականնի եթե քեզ հարամանատարըդ գասենա հանջի ֆռա խփի ու առաջ գնա դա գնա Ճիշտ է ասում, հարց չկա։ Օրինակ, սրան հետ համ այս թեմաները, հիմա Պուտինի նկարով մեծ պաստառը տարեք Գորի Ստեփանակերտ Ժանապարի Արկելապակման վայրազները եղաճակը բաժան։ Սարկազմով ասում իհարկե Արամը Արեկելյան։ Որտե՞ղ հասկանում եմ ինչ ասում։ Երևի դուք էլ եք հասկանում ինչի մասին է խոսքը։ Այո, այնպես քարոզը գնաց, կարողա՞մ ես հետ այդպես չի գնացել։ 30 տարի մեր քաղաքացիներ, իրոք հայրենակիցներ։ 30 տարի դες չեն քարոզը, որ ռուսն լավնա որ ամեն ինչով պիտի ռուսիկ փեշը բռնենք, իվանի փոչը պիտի բռնենք։ Եվ համոզված չեք եղել, այդ այս վերջին շրջանում է, որ մի քիչ աչները աչներս բացվումա, որովհետեւ պալիտոլիկները ավելի բաց են խոսում, այդ խոսքի սահմանափակումները իսկապես չկան, դրանով կարողանում են բառս խոսալ, թե ով ովա, իմել որ հասկացել են բոլորը շատը բաներ։ Բայց մարդիկ են շրջապակման մեջ են, հառավոտի ծիրիկուն է դեն իրան ծածում։ Ինք այդ խաղապահի կողքով է գնում մանկապարտեզ գալիս կամ դպրոց, կամ աշխատանքի։ Բայց ինչ պիտի անի, այդ է տեսնում։ Իմի մենակնարա համար որ Արցախում հայությունը ունի այդպիսի կարծիք, վերջ թողնում ենք, չենք շփվում այդները։ Ցեղասպանություն ենք դուլ տալիս։ Ես ես ասեմ ցեղասպանության տարիներին Նույնպես այս ժողովրդի մեջ մինչև այսօր թուրքերը գիտե՞ք ինչ են ասում։ Ոස්ման Աս Ձեզ ո՞վ էր ասում ռուսներին բերեք մեր վրա, մենք էլ Ձեզ ցեղասպան ենք։ Խելոք։ Վերանգնեք այդ տերներդ։ Մեր դիրապետության տակ եք, խելոք ապրեք։ Մարտ եք ելում մեզ վրա։ Ոայ, այ ժամանակները էլ ել եղել են եղ, ռուս եղ, ամետներ։ Թուրք ամետներ, Ֆրանսիա ամետներ, Անգլիա ամետներ աղել են։ Չམ་հասմ դրա պատճառով աղել ցեղասպանությունը, բայց ցեղասպանության ցեղասպան այդ ընթացքում նաև զուգորդվել է այս օրերին ղեկավար հայերի կողմից այն տարբեր ղեկավար պաշտոններով մարզական կողմից։ Իրանց հիմար մոտեցումները, որ չեն կարողացել ժողովուրդը Համախմբնած է, ես, ոչ մեկը չի ասել, ժողովուրդ, ձենք վերցրեք, գնացեք կանգնենք Արաբոյի կողքը։ Ոճոք։ Ձենք վերցրեք, գնացեք կանգնենք Անդրանիկի կո, կողքը, ոչ ոչ։ Սպառված են եղել, ինչ որ կապիկություններ անելով։ Այժմանակ են եղել։ Դե եկեք բան անենք, ասենք դե ուրեմն նորմալ էր, որ եղավ 15 տվից եղած բանությունը։ Իմամ, մեր հասելքը դրանում է կայանում, չեմ, դու إِلենք տալիս եղած բան գործունեությունը այնտեղ։ Թե այդ համախմբված կը ռվենք տալիս է ամեն ինչի դեմ։ Նույն ինֆորմացիոն ծիրույթում, նույն համացանցային ծիրույթում։ Ուշադիր ենք լինում։ Лаավ, եթե չենք կարող կը ռվենք, տալ գոնե ուշադիր ենք լինում։ Չենք տարածում այն, ինչը վստահ կարող խանգարի։ Բոլորըս հասկանում ենք, ինչ ինֆորմացիաներն պատտվում։ Հարգոս նախարարության հայտարարությունը ոչ միջազգային հանրության այդ տվու մակ անվտանգության խորհրդի ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահող եւ անդամ երկրների հրատապ ուշադրությունն են հրավիրում, որ ադրբեջանի գործողությունները կարող են հանգեցնել լայնածավալ հումանիտար աղետի։ Անդգծում են Լեռնային Ղարաբաղի հայոց ինքնավարունքների եւ անվտանգության ապահովման միջազգային մեխանիզմների գործարկման Կամ վերագործակման անվտանգությունն է եւ այս նպատակով առաջ եկայում խորտակություններ կսկսենք միջազգային գործընկերների հետ։ Միայն թե, միայն թե այո, Արցախի քաղաքական գործիչներից կխնդրենք նաեւ եւ կպահանջենք նաեւ որ ձեր քաղաքականության քաղաքականության նույնպես չպարակտեք այս ժողովրդին չփորձեք բարակտել ու Հայաստանում ժողովրդի մեծամասնության կողմից ընտրված վարչապետին չդնեք ու ի՞նչ հիմար արտահայտություններ ասես անեք, որովհետև այսօր բոլորս ենք չե հասկանում, կռիվը որտեղա ու ովը խոսքը ասողը։ Դե ինչ եք թուլացնում։ Ժողովուրդը այդպես է ընտրել։ Ժողովուրդը entrats լիներ Պողոսին։ Ես կասեի նույնը։ Անտրասկալիներ Պետրոսին Էլիքասը նույնն է։ Էս իրավիճակում երբ որ դնում եք ձեր քաղաքական գործիչներով ճակերտավոր իսկ իրականում KGB-ի աշնիկներով այնպիսի արտահայտություններ ենք անում որտեղ որ հասուն մարդկանց գոնե 50%-ը բարկանալու է բար ուրեմն հիանալի պիտի որ դիտեք որ դա կարա պարակտի նայե Որը մենք դիտավորյալ եք շատ դեպքերում էլ մուրձով հարվածում որպես է չեղ չեղ գոյանա։ Ինչպես որ մի 30 տարի դիտավորյալ արել եք։ Դեfor երբ են մտնում էլ Արցախ ծառայելու ասում եիկ բանը, ոֆիցերներից։ Հայաստան այստեղ Արաբաղա։ Որպես իմանակ ինչպես վերաբերվեք։ Այ հենց այդ տեղիցած գրծվել։ Մצאլի եմ կրկնում, սա ես հատուկ մարդկանց եմ ասում։ Ես սրանով չէ, որովհետև նույնից կան թե Երևանում, թե Գյումրիում, թե Ալավերդիում, թե Սյունիքի մարզում առհասարակ, կան ամեն տեղ╚ կան։ Եվ այո, անվանական եմ նման դեպքերում ասում։ Ու երբեք չեմ խառնում նրանց հանրությանը, որ մի բան եλασեմ, հանրությունը գույների է բաժանվել։ Ոչ 150-ից մեկուսացրել ենք որոշակի գույն ունեցող անձնավորություններին։ Իսկ ի՞նչបាន Հասել է նրան, որ տղերքը ուզում են հավաքվեն Մաքիմոտ, մեկը ներողված է, մեկը գրառում ունի, ասում է, ար, ասմ, մեկ էլ տենանք դրան կեկան ստիպված էլ։ Տեսեք ինչի է հասել։ Բայց գուցա անհրաժեշտ է։ Մենք բոլորով պիտի այնտեղ լինենք։ Առանց քաղաքական արտահայտությունների էլ եմ կրկնում, առանց իրան վարկաբեղո կող խոսույթի։ Ես օրինակ կարող եմ ելել, հստակ օրինակ եմ ելում, ժողովուրդ ջան։ Երեք մի արիթի էի հրավիրված։ Դەسելեմ երկիչ Մհերին, Մեր Հարմենիա բոլորիդ այդնի։ Դուք գիտեք, իր քաղաքական գործունեության վրա մասին ի՞ն վերաբեր մունքը։ Այո, եղել եմ նաև կտրուկ։ Երեք ես նորից տեսել եմ նրան երկելույց։ Ու գիտեք ինչ։ Նա այո հիանալի արտիստ է, հիանալի երգչախաձայինով։ Արзуգական երկիչ է։ Մոտացել եմ։ Մոտացել եմ, որովհետև Դա արդեն էդ վայրնա։ Չի կարելի դառնալ թշնամի ամբողջ ազգի համար, որովհետև ես ինքս պարագայմ ես քեզ համազայն չեմ, ես քեզ էդ համազայն չեմ։ Ոչ։ Ուի խոսքս կասեմ, megen դախ շատ լավ իրար։ Բեմավորեցինք։ Ու ասեցի ասաց՝ «Մեր ջան, այ երկար վեցում դու անզուգական ես, ու իսկապես դա էդպես է»։ Հիմա ես ես օրինակը ինչի համար բերեցի, շատերին կարա դուրսը կայ իմ ասածը։ Բայց դա պես պես մենք, պես ենք, ատ նապար, է պեսը։ Ոոնթարապես մենք փորձում ենք չէ՞ գնանք այդ ատելյության վերածման ճանապարհով։ Ուրեմն պետքա երբեմնը սկսենք հենց մեզանից։ Ես չգիտեմ նրա քարտիկները ինչպես են փոխվել, ինչպես են մնացել եւ այլն, եւ այլն, բայց այո, երկար վստա իսկապես լավ, լավն է իր մոտ հիանալիը։ Իմաստուննա, եթե ասում ենք հայցոնով համախմբվենք այս դեսպանտուն, այս դեսպանատուն, այն գրասենյակ եւ այլն, ո՞ւ պիտի նայենք, ո՞վ է եկել, ո՞վ չի եկել։ Պիտի կարողանանք մեր էմոցիաները տիրապետենք, զսպենք եւ այո, թելադրենք, որ իրենք էլ հանքարճապերը ճանաչեն։ Այդ պարագաներում ենք պիտի հասկանանք, որ հայ ենք։ Իսկ ո՞վ որ չի ուզում հասկանա, ուրեմն իսկապես հայ չի։ Իսկապես հայ չի։ Դիտավորյալ հանո։ Ինչու՞ մի բանի համար ծառայությունն ամաթոցում։ Չգիտեմ Երևի մեծ չիշտա։ Ներկայացեցիք, անցալեք, ինչի մասին է խոսքը։ Ադրբեջանի կողմից Արցախը Հայաստանի կապող մի ար ճանապարհի արքելա փակման հետևանքով փաստացի շրջապակված են Շուշիի, Շրջանի Մեծշեն, Հինշեն, Եղծահող եւ Լիսագոր համայնքները։ Ստեփանակերտի եւ Հանրապետության այլ բնակավայրերի այդ կապի բացակայությունը կարող է հումանիտար ճգնաժամի պատճառ հանդիսանալ այդ բնակավայրերում։ Ճանապարհի փակման պատճառով սննդամթերքի, մասնավորապես հացի եւ ալյուրի, ինչպես նաեւ առաջին անհրաժեշտ այլ ապրանքների մատակարարումը դեպի տվյալ բնակավայրեր Արցախից չի իրականացվում։ Շուշուի շրջանի վարչակազմը Արցախի հանրապետության օպերացիա շտաբի հրահանգով պահանում է կապը համայնքների հետ եւ կատարվում են հնարավոր բոլոր գործողությունները այդ համանքների հրատապ կարիքների բավարարման նպատակով այ այն մարդիկ ովքեր որ համացանցում ակտիվ են հղումը civic.am-ի մտեք civic.am կամ մտեք free news էլի կան data line իրավիճակները մենք հնարավորինս հասցնում ենք գնել վերսեք դրանք տարածեք շատ ուզում եք ակտիվ լինել համացանցում ու ինֆորմացիաներ այս հա տարածեք այս հա թարգմանեք նաև որտեղ որ ապրում եք այդ լեզվով ու տարածեք որովհետես սա հանցագործան մասին է իսկ այն ինչ որ դաշտ է ներթվող մանիպուլյացիաներ անելու համար դա մի տարածեք հստակ աղբյուր է Կամ Ադ Ադրբեջանը 21-րդ դարում մի ամբողջովին կանգնեցնում է ովհամալ լինելու արצב։ Բաբայան նահանգմի Արցախի total շրջափակումը սկսված է։ Արցախի հանրապետությունը արդեն ավելի քան 1 օր է գտնվում է total շրջափակման մեջ։ Արմենպրեսի մամուլի սրահում կազմակերպած հրատապասուլիսի ժամանակ այս մասին հայտարարել է Արցախի արտաքին գործերի նախարարի պաշտոնակատար Դավիթ Բաբայանը։ Անկեղծ ասեմ, ժողովուրդ ջան, մի աչքիս լուսը չի։ Որպես պարագայում, տեսեք, ես կարդում եմ նրան քաղաքական առումով շատ դեպքերում ես նրա հետ համաձայն չəm ու շատ դեպքերում չəm վստահում բայց այսօր ça անհրաժեշտություն ա ու մեն պիտի կարողանանք նոման պարագայում այդ ամենը չը դնել մի կող։ Ես այս օրինակն եմ հենց ուզում ասել։ Որովհետև նա արդեն պաշտոնական աղբյուր է։ Արդեն իսկ կա ավելի քան 1.29 ժամ Արցախն ամբողջությամբ գտնվում է շրջափակման մեջ, total շրջափակումն արդեն սկսվել է։ Դա փաստ է։ Ինչ վերաբերում է հարցին, թե արդյոք դա նախաբան կլինի ավելի լայնացավալ գործողությունների համար, ապա ինչ որ թե դա կախված է նաև միջազգային հանրության համապատասխան արձագանքից։ Հիմա այդ միջազգային հանրությանը մեր դիվանագիտական կորպուսը մի կողմից պիտի աշխատի, մենք որպես քաղաքացիներ՝ մյուս կողմից պիտի աշխատենք։ Նանակ ազդեց որ միջազգային հանրության կողմից պատժի արձագանքի բացակայությունը անտարբերությունը կարող է նորանոր վա զարգացումների պատճառ դառնալ։ Անպատժելիությունը խթանում է ագրեսիան։ Բնականաբար, երբ տեսնում են անպատժելիությունը, իսկ միջազգային հանրության որոշ անդամներ, օրինակ Թուրքիան, Անթակարակը խրախուսում են այդ գործողությունները, բնական է որ Ադրբեջանն ավելի համառակ է դառնում եւ դիմում է այսպիսի սարդասապելի քայլերի 21-րդ դարում։ Պաստորեն Սովամահ լինելու արշավ կազմնեցնելով մի ամբողջ ժողովրդի եթե աշխարհում եկլինի շատ կոշտ արձագանք կարծում եմ դա իր ազդեցությունը կունենա հայտարարեց Արցախի ագնախարի պաշտոնակատարը Նա նշեց, որ Արցախի բոլոր բարձրաստիճան պաշտոնյաներն ու պետական ինստիտուտները մի շար կարևոր падգամներ են հղել միջազգային հանրությանը կապված խաղապահ առակելության եւ նրանց գործունեության հետ։ Անհրաժեշտ են նախ եւ առաջ ավելացնել խաղապահների տվականը։ 1980 հոկիշպման գծի ամբոցը են կողք կողնած շատ քիչ թիվ է այս ադրբեջանական թատերական ներխուժման դեմ կանգնած էին ընդամենը 1, 2 կամ 3 խաղապազենвор։ Երկրորդը մենք առաջարկել էինք որ ռուս խաղապարները ստանան միջազգային մանդատ, որովհետև դա ցանկալի էր հենց ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի կողմից։ Դա կտար միջազգային լեգիտիմություն եւ հնարավորություն կանխել նման սադրանքները, որովհետև այդ ուժերը խաղապահներ են նրանք չեն պարտադրում խաղաղություն, ինչպես եղել է Կոսովոյում կամ այլ վայրերում։ Ստանալով միջազգային մանդատ, նոր որակա աուդորներ առաքելությանը եւ ու ուծը ավելի կայուն կլիներ իրավիճակը, ասած Բաբայանը։ Այստեղ մի կոնտեստում համաձայն չան, որ որովհետեւ հիանալի գիտենք, թե Բաբայանը ու ելնա թելում, ցավոք սրտիս նեղ վիճակին, այսպես կարելի ասել։ Բայց ամեն դեպքում սանուինպես կարող եք տարածել։ իսկ գործունեությունը թող է ամեն ինչը թեթևանա, այ այս ամեն ինչը ֆիքսացա։ Թող մի քիչ թեթևանա, դետալային կան դրա դառնանք։ Կուղակի հիմա հնարավորություն չտանք մեր հանրությանը բարակտելու կամ մանիպուլյացնելու։ Դեսք դատախազը հարայն քրեական հետապնդումը հարուցել երկու падգամավորի հանդեպ քաղաքական գործողություններ կատարած անձնակազմի կգմսը նախարարնել նոր նո, նո նախարար նշանակվել գիտեք շատ շնորակալություն այս որոշման համար որովհետեւ այո 파론 դումանյանը ես անձնապես բանջուն եմ իր հետ բայց նա չհաջողեց առավելևս արմավիրի թիմեկ քոլեջի տարածաշրջանային քոլեջի հարցում էլի բաներ կլինեն ես չեմ ասում թե դա ա եղել պատճառ կավլիցի բայց դա էլ կաթիլա եղել իսկ ฌաննա Անդրեսյանը նշանակվել է ՀՀ Կրթության գերտար մշակույթի և սպորտի նախարար՝ Թիկին Անդրեսյանին մաղթենք բեղուն աշխատանք ու եթե հարկավորությունա լինելու հանրության լինում հանրության օկնությանը դիմելու, հագիստ կարող է դիմել, դա Ձեր ժողովուրդը Ձեր հանրությունն է։ Ու վստահում եմ, այդպես պետք է աշխատենք, որ ես հեղափոխություն հեղափոխություն կոճվածը վերշնական կայանա։ Իմիջալոտ Սիրո հա rapports-ն ոչ թե պարակտող, որը որ, որ ամենքեր փորձում են պարակտել, եթերու ազատ շփումներ կան դուենք։